Բայց ով ասել, որ Արցախը Ադրբեջանի կազմ։ Իշխանական պատգամավոր Վիգեն Խաչատրյանն անցած շաբաթ հայտարարել, որ գաղափարը, թե Ղարաբաղը Ադրբեջանի կազմում ապագա չունի, ճիշտ չի եղել։ Արմավիրի մարզում կամ չեն լսել ԿՊԱ-ական պատգամավորի հայտարարությունը, կամ լսել են, բայց այլ կերպ են հասկացել։ Մեր անվտանգային խնդիրներին ոնց է կարձականքում։ Լնայա, լես, էս, լնայա, պրոպկա է, միջը, էս անվտանգա։ Չէ, անվտանգություն նկատի ունեմ մեր երկրի խաղաղության դեմ սպառնալիքներ կան։ Որ խաղաղ չլինի սենց էր, լնայա, էնցերից, էնցերը, սաղավթու է, կայնած իրանց մար։ Վահան Քերոբյանական ոճով ամեն ինչ խցանումներով չափող Արմավիրցի այս տղամարդը հավանաբար ինչպես իմ հարցը, նույն կերպ էլ Վիգեն Խաչատրյանի հայտարարությունն է հասկացել։ Վայ, վայ, գնա, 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 գնա։ Վատ ենք, հիմա ներկապայիս վատ ադրությունը։ Մեր երկիր անվտանգային լուրջ մարտահրավերների առաջ է կանգնած, կարծում են հատուկենտ էջմիածնեցիներ։ Մենք ամեն ինչ ուզում ենք լավ լինի, բայց քանի գնում ենք վատ ենք տեսնում։ Իսկ ինչ է պետք անել անդունդից դուրս գալու համար։ Էջմիածնի շուկայում առաջարկում են մի կլոր սեղան դնել, նստեցնել նախկիններին ու ներկաներին, պահանջել լուծում գտնել։ Պետք է նստեն սեղանի շուրջը, հուսով որոշեն։ Մեկն ասում է Փաշինյանն է մեղավոր, մեկն ասում է Քոչարյանն է մեղավոր։ Սա ասում է Նայածախը, ասում է Սահասախը։ Ոչ նախկիններն են լա, ոչ ներկաները, երկրի մասին մտածող չկա։ Երկրի մասին մտածող չկա, աթոռի մասին երազողները օր-օրի ավելանում են, ասում են արմավիրցիները։ Ըստ նրանց, աթոռի համար հիմա թեժ պայքար է Երևանի ազատության հրապարակում, որտեղ երրորդ օրն է ոչ թե աթոռի կռիվ, այլ Արցախի փրկության համար անժամ կետ հացադուլ են անում 44-օրյա պատերազմի երկու մասնակից։ Ես իրանց չեմ հավատում, ամենակարևորը, իրանց չեմ հավատում։ Գործողության հետ հույսեր կապում են։ Այո։ Ես ազատության հրապարակ չեմ եղտա, ոչ ենձի հետաքրքիր է հավաքվել է։ Հավաքներով չեն հետաքրքրվում, բայց Էջմիածնում որոշները անհանգստանում են հայրենիքի ճակատագրով, ամեն երեկո թողնում են բան ու գործ, հասնում ազատության հրապարակ։ Ես ամեն երեկո եմ մասնակցում եք։ Ամեն երեկո։ Կարծում եք այսպես ինչ-որ մի բան տեղի ունենա։ Բան Թուրքիա հետ ինչ ապրես, Նիկոլի հետ էլի։ Որոշ քաղաքացիներ ժամանակ չունեն Երևան գնալու, հազար ու մի գործ կա։ Դե գործ ենք լինում, ամեն մարդ այսօր մեր հարցերը, հազար հարցեր ունենք, բանկային խնդիրներ բան։ Ու քանի դեռ բանկային գործերը հայրենիքից կարևոր են, ոչինչ գլուխ չի գա, կարծում են իշխանապողություն պահանջող արմավիրցիները։ Ու քանի դեռ տարված են բանկային գործերով, իշխանությունը հայտարարում է Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագիր ստորագրելու անհրաժեշտության մասին։ Պատկերացնում եք խաղաղության պայմանագիր Ադրբեջանի հետ։ Միանշանակ ոչ։ Բայց գործող իշխանությունը այս տարբերակով առաջ շարժվում, դուք համաձայն չեք։ Իշխանություններին չեմ էլ լսում։ Ինչու՞։ Չգիտեմ։ Չեմ վստահ։ Իշխանությունների ինչը լսող ու չվստահող այս քաղաքացին նաև կարծում է, որ իշխանապողության անհրաժեշտություն չկա, քանի որ ճիշտ է, չի վստահում իշխանությանը, բայց գոհ է Թավշյա հեղափոխության արդյունքից։ Ամբողջ ժողովուրդը չի ուզում դա, ժողովրդի ինչ-որ մի զանգված իհարկե կգնա այդ ամեն ինչին, բայց ամբողջը ոչ, չեմ կարծում, որ կգնա այնտեղ։ Փոփոխություն էին ուզում, փոփոխությունը ստացել են ժողովուրդը ու հիմա մի մասը արդյունքից։ Դուք անձամբ գոհ եք արդյունքից։ Այո, մեր այս իշխանությանը ես վստահում եմ։ Իշխանությանը վստահում են Էջմիածնում, հոկտեմբերյանում, բայց շատ ավելի գոհ կլինեին, եթե Փաշինյանի փոխարեն Վլադիմիր Զելենսկին լիներ։ Ռուս-ուկրաինական պատերազմին ուշադիր են հետևում, ասում են Զելենսկին ամուր թագավոր է։ Ալեր ամուր թագավոր կանգնել պրեզիդենտը, որ ինքը ոնց որ Ուկրաինայի բանն է պահում, ասում են մինչև վերջին բաննել մենք միտքից հողել չեմ տա։ Հավանում եմ, որ ինքը ժստոկի կանգնել է։ Իսկ եթե չհաջողվի Զելենսկի ունենալ, պետք է բռնել Ռուսաստանի փեշը, Արմավիրում հնչած հաջորդ կարծիքն է։ Թող ընտրեն Ռուսաստանին, գան տիրություն անեն, այս ժողովուրդը մեղք են։ Լիլիթ Խալաթյան, Աշոտ Մնոյան, Հայլուր։